Մահացել է Բրիտանիա եւ աշխարհի հայտնի բարերարներից մեկը՝ Ադրբեջանցի տիկին Կամիլա Բատմանգլիջը։ Այս մասին հայտնել է Guardian թերթը։ Հաղորդվել է, որ 61-ամյա բարերարը մահացել է հունվարի 1-ին երկարատև հիվանդությունից հետո։ Նշենք, որ Կամիլա Բատմանգլիջը ծնվել է 1963 թվականի հունվարի 1-ին Թեհրանի հայտնի ընտանիքում։ Նա այն ժամանակվա Իրանի ամենահայտնի ներդրողներից ու գործարարներից մեկի՝ ադրբեջանցի Ֆրիդուն Բատմանգլիջի դուստրն է։ Կամիլան, ով 12 տարեկան Լքել է Իրանը եւ ուսման նպատակով մեկնել Բրիտանիա, այդպես էլ չվերադարձավ երկրում տեղի ունեցած հեղափոխության եւ հարստության բեռնագրավման պատճառով։ Կամիլա Բատմանգլիջը, ով հիմնել է բարեկորցական ընկերություն, օգնելու Բրիտանիայի որբ երեխաներին, հովանավորել է 11,000 երեխայի։ Նրան անվանել են Պեքհեմի թաղամասի հրեշտակ, քանի որ նա ապրում էր Լոնդոնի ամենաաղքատ թաղամասներից մեկում, չնայած շատ փող ուներ եւ միշտ խնամում էր անօթևան աղքատ երեխաներին։ 2006 թվականին Բատմանգլիջը ընտրվել է որպես Բրիտանիայի տարվակին և նրա անունը ներառվել է Բրիտանիայի 100 ամենաազդեցիկ կանանց ցուցակում։